ինքը շատ փոխեց, որովհետև մենք սկսեցին դինատել այն ժամանակը, որ մենք անցկացնում ենք մեր հարազատների հետ ու մեր աշխարհը փոխվեց, որովհետև հասկացանք, որ կյանքում շատ կարևոր բաներ կան, որոնք մենք չենք նկատում։ Թե COVID-ից առաջ, թե COVID-ի ընթացքում արտակայ դիմության ժամանակ, ինձ մոտ ոչինչ չի փոխվել, որովհետև ես թե ֆիզիկապես, թե բնավորությամբ շատ շարժուն մարդ եմ ու ամեն տեղ ինձ համապատասխանող միջավայր ստեղծում եմ ու դրա համար երևի ինչ-որ փոփոխություններ չեմ։ Այդ ժամանակ ես հիմնականում իսպաներեն եմ ուսումնասիրել ու որովհետև ցանկություն ունեի ինչ-որ նոր բաներ իմանալ ու բացիդրյանից շատ ֆիլմեր եմ նայել հիմնականում ուսուցողական ֆիլմեր։ Online դասից հետո հիմնականում ազատ ժամանակ չեմ լինում, բայց եթե հանկարծ պատահում է այդպիսի դեպք, հիմնականում գեղարվեստական գրքեր էի կարդում, իսկ վերջի շրջանում սկսեցի նաև լեզուներ սովորել։ Ազատ ժամանակ հաճախ նկարում եմ, սիրում եմ երգել։ Փորձում եմ ավելի շատ ժամանակ գրավաճել դարձել հայ արվեստ ու հայ գրականությունը, ավելի շատ մոտիվին շփվել հայ մեծերի հետ, որովհետև ես շատ եմ կարոտել իմ կուրս ընկերների ու ընդհանրապես քոլեջից դուրս իմ ընկերների հետ անցկացրել ժամանակը, այն երջանիկ պայրը, որ թեկուզ մենք չենք գնահատում ամենաչնչին բանը, բայց հիմա ամեն անգամ հիշելով հասկանում ես, որ շատ ես կարոտել այդ ամեն ինչը։ Լուսանի դասախոսիս համար պատրաստ եմ 1 տարի ավել սովորել քոլեջում, պատկերացնում եք նա ինչքան եմ կարոտել բոլորի այո, շատ եմ կարոտել դպրոցը եւ ընկերների հետ անցել ժամանակը։ Այո, շատ եմ կարոտել դպրոցը կամ ազատ կարոտել եմ նույնիսկ ինձ դասված թիրախիտը, կարոտել եմ ինձ ումով, կարոտել եմ թեկուս փողոցում քայլող դպրոցում։ Մի անգամ մեր դասարաններից մեկը դասի ընթացքում քնել էր ու այդ բոլորը սկսեցին ուսուցիչն էլ մեր հետ ու վերջում դասի ընթացքում ավելի ճիշտ ու դասի վերջում ուսուցիչը սկսեց մեր անչատում օրենքներն էլ շատ հետաքրքիր էր անցնում, շատ զարմանալի ու նաև շատ զվարճալի էր անցնում այդ ամեն ինչը, քանի որ այն դասախոսներից, ինչ չէի սպասում, որ կարող են համացանցից նույնիսկ օգտվել, նրանք շատ հեշտությամբ կարողանում են օգտվել ու ինձ թվում է, ես երբեք չեմ մոռանա այս ամեն ինչը, որովհետև ինձ համար շատ հետաքրքիր էր։ Սովորեցի համբերել, որովհետև բնույթով շատ անհամբեր եմ ու ձեր պետի շատ տեխնիկական հմտություններ, օրինակ համակարգչային հմտություններ կամ ժամանակի կառավարման։ Ժամանակի հետ քեզ հաշիվ ես տալիս, որ իրականում լավագույնը ապագան չէ, այլ այն պահը, որ ապրում է դրույթ այդ պահը։